Հայաստանի քննչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի կոմիտեի նախագահ տարեսկզբում 9 անշարժ գույք է ունեցել, որոնցից մեկը համատեղ, 8-ը միասնյա սեփականության իրավունքով։ Մասնավորապես, բնակարան եւ անհատական բնակելիտուն Երևանի քանակեր զեյթուն վարչական շրջանում, անհատական բնակելիտուն եւ 3 հողամաս Գեղարքունիքի մարզի Գենանոս գյուղում, մեկական հողամաս Կոտայքի մարզի Ծաղկաձոր եւ Ջրվեժ համայնքներում, ինչպես նաեւ մեկ ավտոտնակ Երևանի Արապիր վարչական շրջանում։ Բոլոր գույքերը տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարել է 2014 թվականի արտադրության Mercedes-Benz Magnitsky ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Քյարամյանը հայտարարել է 18,647,197 դրամ աշխատավարձ քննչական կոմիտեից։ Կոմիտեի նախագահը $11,494 ավանդ ունի բանկում։ 2022-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 23,578 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 42 միլիոն դրամ և $50,000. Քյարամյանը հայտարարել է նաև 2,300,000 դրամ հանգստի համար կատարած ծախս։ Կոմիտեի նախագահի կինը Ռոզանա Քյարամյանը որպես տարեկան եկամուտ հայտարարել է 35,744 դրամ տրված փոխառությունների դիմաց 10% ID բանկից և $319 տրված փոխառությունների դիմաց 10% Արարատ բանկից։ Նա $18,314 և 188,000 դրամի չափով ավանդ ունի բանկում։ 2022-ի տարեվերջում Քյարամյանի կանխիկ միջոցները կազմել են 27 միլիոն դրամ և $47,000։